30 տարեկանից հետո մարդկանց թոքերի վերջույթներում կա նեխված թթվածին, շատերը դրա մասին պատկերացում էլ չունեն։ Իսկ ովքեր որ գիտեն, չգիտեն ինչպես կարելի է դա հեռացնել։ Իսկ ես դա անում եմ, մաքրում եմ։ Ոչ հևոց ունեմ, ոչ ասում, վայ հոգնա, վայ սենց եղավ, վայ։ Ես շախմատի մեծեր եմ, ես խաղացել եմ ուժեղ շախմատիստների հետ 8 ժամ, ասում են, դու ռոբոտ ես, չես հոգնում։ Երբ որ ես Ավստրալիայում էի, Սիդնեյ քաղաքում, դե բաներն էլ կբերեմ, կնայենք, որ այնտեղ ես չուդաներ եմ ցույց տվել, որ այնտեղի պարսիկ բժիշկները, որ ապշել են, ու խոսքով չի, բերեմ այդ բոլոր փաստաթղթերով, դոկումենտացիաներով ցույց կտամ, տեսագրությունները եւ իրանք են խոսում, որ ես ինչքան մարդկանց այնտեղ կյանք եմ փրկել, տեսագրությունները կան։ Մի խոսքով, այս բոլորը բուժման մասին ընդհանրապես ինչքան, գիտեք ինչ, սա ինչքան խոսեք շատ կա էլի, մի բանի մասին չի, որ ասեց, էսի սենց եղավ, այնց եղավ։ Դուք մարդկանց էներգիան եք այսպես վերցնում եւ սկսում աշխատել։ Մարդու էներգիան ես չեմ վերցնում, հակառակը։ Մարդու օրգանիզմը մի մասը կա բացասական, մի մասը դրական դիսկեր։ Բացասական էներգետիկ դաշտը ես մաքրում եմ, որովհետեւ հիվանդությունների եւ իմ հաղորդումների ժամանակ մի հատ արտահայտություն եմ արել։ Ու հատկապես որ 7 բժիշկ հետ, որից 4-ը գիտություն դոկտոր պրոֆեսորներ են, հայտարարեցի, հիվանդությունների 70-80%-ը էներգետիկ դաշտի պակասությունն է եւ օրգանիզմում թթվածության պակասությունն է, որովհետեւ մարդը կառուցված է ինչից, գիտեք։ Ինչից։ Բջիջներից եւ հյուսվածքներից։ Եթե թթվածությունը, եթե պակասում է էներգետիկ դաշտը, բջիջները սկսում են մահանալ, հյուսվածքները սկսում են պատռվել եւ առաջանում է հազար մի տեսակ հիվանդություն։ Իսկ դա պետք է արվի, այդ բոլորը չնչառական վարություն, հատուկ վարություններ կան, որ մարդը կարա երկարակեց լինի, առողջ։ Ամբողջ կյանքս ես կարդացել եմ, հետաքրքրվել եմ։ Ես ունեմ ընկերներ, բժշկականություն դոկտոր պրոֆեսորներ են, չեմ մեծարում, շատ անգամ ես եմ իրանց օգնել, շատ տեղեր որ լինում է, ես եմ իրանց խորհուրդներ տվել։ Ու խոսքով չի, ուղղակի բաներ կա, չեմ ուզում փակագծերը բացեմ։ Կարևորը ստե ներողություն վերջնական արդյունքն է, որ դու արդյունք ես։